Ով աս, ով աս իմ աղջիկ։ Տոկը չկա, ժողովուրդ, միացրած չի, հանկարծ չանհանգստանաք։ Իրան պալմայի ծառ եմ ստեղծել։ Հատուկ այսօր կենդանիների պաշտպանման տեղից էին եկել, որ իմ կապիկին հաշվառվեին և տեսնեին պայմանները, ինչ պայմաններում եմ պահում։ Ոխ աղջիկս, իմ գանձ։ Ամեն ինչ ստուգեցին, տվեցին ժամանակ, որ իրա հատուկ բունը սարքենք։ Մեր բնի պայմանները սովորական պայմաններից ավելի մեծ ա լինելու, քան իր տված պայմանները։ Հանգիստ սթրվել չունի մեր Լոլան։ Լոլա! Արի պապան հələ։ Արի։ Տենց, հիմա պետք է լրիվ կապիկ արա, էսի դեմքը։ Արի։ Թրի, հոպաս։ Ինչ էլ անես, ես քեզ սիրում եմ։ Ես չէի իմանում, որ մեր Հայաստանում այսքան խիստ ա կենդանի պահելը։ Այնքան ուրախ եմ, չնայած ճիշտ ա, ես ստուգանվա, բայց օրենքով ա ամեն ինչ լինում։ Ուղղակի այնքան եմ ուրախ, որ ամեն ինչին սենց ուշադիր են։ Լավ ա կոկորդիլոս չեմ վերցրել, կոկորդիլոսի դեպքում էլ ա շատ վտանգավոր։ Այսինքն ինչ որ ընտանեկան կենդանի չի դու եկալ ես պահես, դրա համար պետք է վարչական պատասխանատվության ենթարկես։ Հիմա իմ կապիկին ոչ կարամ վաճառեմ, ոչ կարամ նվեր տամ, իհարկե ցանկություն չունեմ, կանոններն եմ ասում, օրենքն է ասում։ Հիմա ես պետք է հատուկ, հլա արի ստեղ, արի ստեղ։ Երեք կյանքս, երեք կյանքս։ Ես պետք է իրան հատուկ պայմաններ ստեղծեմ, որ ընթացքի մեջ ա։ Ու կենդանիների թույլտվության տեղում մի քիչ այսօր այնպես օրս խառն ա եղել, չեմ կարող սաղ կետա ասեմ, բայց կենդանիների պաշտպանության տեղից կգան, չափերը կտեսնեն, ամառ ձմեռով արել եմ ճիշտ, թույլտվությունը կտան, այս կապիկն էլ կլինի, ես չնայած պասպորտով, չիպով, պատվաստումներով ամեն ինչ ունեմ, բայց ըստ օրենքի պետք է անեմ, տես որ